Պարոն Օվանեսյան, փոխվել է արդյոք մեր հայերի վերաբերմունքը ցեղասպանության եւ ապրիլ 24 օրվա նկատմամբ? Պետք է ասեմ, որ ընդհանրապես մեր վերաբերմունքը ապրիլ 24-ի, եթե խոսում ենք Հայաստանի Հանրապետության ապրող հայերի մասին, որտեղ այստեղ շատ կտրուկ տարբերություն կա Սփյուռքի եւ մեր միջև, վերաբերմունքը անկախությունից հետո անկասկած փոխվեց, որովհետեւ խոսվեց դրա մասին շատ, ներկայացվեց շատ եւ խնդիրը սկսեց ուրիշ կերպ ընկալվել, միայն ցավի մակարդակի մեջ չէ, հիշելու մակարդակի մեջ չէ, այլ նաև որոշակի պահանջատիրության, որոշակի հայրենիքի վերադարձի ակնկալիքների առումով, այսինքն այսօրվա ծիծեռնակաբերդի ուշամալիր գնացողը միայն ուղակի ծաղիկ չի դնում եւ հիշում այդ ցավալի իրադարձությունը, այլն որոշակի ակնկալիքներ ունի ընկալման տեսակետից, հասկանալով հանդերձ, թե ինչի համար ենք մենք այս ամեն ինչը կորցրել։ Եվ ես գոնե հույս ունեմ հատկապես երիտասարդության, աշակերտության, ուսանողության շրջանակներում աշխատելով, տեսնում եմ այդ ճիղը, որ ընկալումը որպես այդպիսին ուղղակի ցավալի իրադարձության ընկալում չէ, այլ կորցրածի եւ դրան հետո տեր կանգնելու ցանկության անկալում է։ Մենք պատմության դասագրքերում երեխաներին, աշակերտներին ինչ ենք տալիս, որ դարասկզբին տեղի ունեցել ցեղասպանություն, որ մեզ կոտորել են, որ մեզ ջարդել են, եւ վստահ եմ շատերի մոտ հարց է առաջանում, ինչպես սա տեղի ունեցավ, սա ճիշտ մոտեցում է։ Ուրեմն պատմության դասագրքերում միայն չի տրվում, երբ է տեղ ունեցել ու ինչպես են ջարդել, այլ տրվում է ինչու է դա տեղ ունեցել, պատճառներն է տրվում, համապատասխանաբար։ Արտակ ջան, գիտեք, այստեղ հաշվի առնենք, որ խոսում ենք դպրոցական դասագրքի, որը ունի չափաբաժին նյութի մատուցման։ Իհարկե մենք ցանկանանք ամեն թեմայի վերաբերյալ հատորներով վերլուծություն։ Խոսում ենք տարիքային զուգահեռ ինքնապաշտպանական մարտերի մեջ։ Առանձին կա ինքնապաշտպանական մարտեր, առանձին կա ֆիդայական շարժում, առանձին կա ազատագրական շարժում, դոմինանտ չեն դրանք, գերակշռողը եւ ողբերգական երանգ ավելի շատ մեզ կոտորել են, մեզ ջարդել են։ Դասեք, ես իմ օրինակով, անձնական օրինակով խոսեմ, ուսուցչության տարիներից այդ նույն դոմինանտությունը իբրև ուսուցիչ ես էի ստեղծում, երբ որ ոչ թե շեշտադրում էի, թե ինչքան, ինչպես սպանվեցին եւ այլը, այլ ինչու եւ հակազդման ինչ ճանապարհներ եղավ ու միջազգային արձագանքները։ Այստեղ ուսուցչի դերն էլ է շատ կարևոր, որովհետեւ ես քեզ վստահեցնում եմ, նույնիսկ կարող է դու մի տող գրես ուղղակի ցեղասպանության մասին եւ գրես հատորներով կողքը վերլուծություն հերոսությունների մասին, բայց աշակերտին, եթե նյութը այնպես չմատուցես, որ նրա մոտ զոհի կարգավիճակը, հա, այդ ընկծվածության, նեղվելու խնդիրը չառաջանա, նա նեղվելու է, թեկուզ այդ մի տողից։ Համար այստեղ նաև ուսուցչի դերն էլ է կարևոր, խոսել միայն գրքերի եւ բացառել նա, այս երկուսի համադրման արդյունքում մենք իսկապես կարող ենք ստանալ, իսկ դասագրքերի մասով ասեմ, որ բացարձակ խնդիր չդնելով արդարացնելու կամ որակը ասելու շատ բարձր է կամ ցածր է, խնդիրը հետեւյալի մեջ է, որ մենք ունենք մի իրավիճակ, որ նյութի մատուցման, նորովի մատուցման անխոս կարիք կա, դրա մասին ոչ մեկ չի քննարկում, բայց մյուս կողմից էլ պետք է հասկանալ մեր պատմության ներփությունները, մեր պատմության որոշակի էտապներում, հա, այն կարևոր խնդիրները, որոնցից խուսափել չենք կարող։ Ես նաև նշել եմ բազմիցս, որ ի վերջո մեր պատմությունը ոչ մեր մեղքով եւ ոչ մեր կողմից քաղաքականացվել է շատ դեպքերում, ու շատ հարցեր կա, որոնք չես կարող անտեսել, չես կարող խոսել, թե ինչու է այսքան շատ թիվ կամ շատ անուն։ Ասելիքս հետեւյալն է, որ մենք ներկայացնենք մեր հերոսականությունը առաջին հերթին, նոր դրանից հետո ներկայացնենք, թե ինչ է նախորդել կամ հաջորդել դրան։ Շատ դեպքերում ես հետաքրքիր պարադոքս եմ նկատում, այ դու տենց նշում ես, չէ՞, որ հերոսությունը նշենք, բայց եթե վերցնենք արևմտյան պատմագիտական մոտեցումները կամ որոշ քննադատություններ, շատ դեպքերում դա է, որ շատ ավելի շատ ենք խոսում մեր ուժի հերոսության մեզ չափից ավելու, օրինակի համար, որ մեկ մի քանի հոգով կարող էին դուրս գալ մի քանի հազարի դեմ եւ այլ եւ այլ եւ այլ։ Սա վատ տենդենց է։
հակառակը ոչ թե վատ տենդենց է, փորձում են ցույց տալ, որ որոշակի էթնիկական առավելություն է կան գծում, ապա եթե այդպես է, ինչու է այս վիճակում, այստեղ նույնիսկ ասում, պետք է լինել շատ հավասարակշռված մակարդակի մեջ, ոչ թե չխոսել խնդիրներից, չխոսել կորստի ցավի մասին, այլ խոսել այն չափաբաժնի մեջ, որ որոշակի կարծրատիպեր չձևավորվեն, մյուս կողմից էլ խոսել հերոսությունների եւ հնարավորությունների մասին այնպես, որ էլի այս մասով կարծրատիպեր չձևավորվեն, այսինքն գտնել այն կարևոր ոսկե միջինը, որը իսկապես առողջ սերում դաստիրակելու, գիտակից սերում դաստիրակելու հնարավորություն է։ Հիմա ինչ է արվում այդ ոսկե միջինը գտնելու համար, որևէ քայլ արվում է։ Բնականաբար քայլ է արվում։ Ես ներկայացնեմ խնդրում, խոսքս միայն հերոսական կամ ֆիդայական ազատագրական ինքնապաշտպանական մարտերի մասին չէ։ Ներկայացնենք, որպեսզի աշակերտն իմանա, թե տվյալ դեպքում դարասկզբին հայերը ինչ դեր ու նշանակություն ունեին Թուրքիայում։ Տասնյակ ֆինանսիստներ, բժիշկներ, ճարտարապետներ, քանդակագործներ, քաղաքական այդ բոհեմական ամբողջ միջավայրը մեր ձեռքում էր։ Դա նույնիսկ հպարտության զգացում է, հերոսությունը թողնենք հանգիստ, սա էմոցիոնալ զոնա է։ Լիարժեք ընդունում եմ ձեր ասածը, բայց այստեղ շատ կարևոր է, որ մենք տեսնենք այն տարբերությունը, որ 30-35 տարի կար այս հարցերի հետ կապված, եւ այսօր, երբ որ արդեն այս աշակերտին դու կարող ես տանել կոնկրետ ցույց տալ թանգարանների մակարդակով, հա, այցելությունների մակարդակով, նոր գրքերով գրված ձևաչափերով անկախ իրենց թերություններից կամ առավելություններից։ Իսկ թե ինչ վերաբերում է, ինչ է արվում այս ուղղությամբ, պետք է նշեմ, որ վերջի 1.5 տարվա մեջ բավականին լուրջ քայլեր են հիմա ձեռնարկվում, որի մասին մենք միշտ չէ, որ բարձրաձայնում ենք, հասկանալու մեր մասնագիտական դաշտի որոշ բաստողումներ, խոսելու, օրինակ, վերջերս մի քանի օր առաջ մենք ունեցանք բավականին լուրջ մի փակ գիտաժողով, որին միայն գրանցվողներն էին կարողացել մասնակցել, որ վերաբերում էր հայ ժողովրդի պատմության պարբերացման խնդիրներին։ Սա շատ կարևոր, կարելի ասել, պատմության այբուբենի նման մի բան է, որը ի՞նչ ասել է պարբերացման խնդիր։ Երբ է համարում ժամանակաշրջանների սկիզբ եւ վերջ, եթե ամենակոպիտ ձեւով ասենք, որպեսզի դրանից հետո էլ հասկանանք վերլուծությունները, որովհետեւ այստեղ մենք գործունենք նաեւ համաշխարհային պատմության համատեքստում ընկալելու շատ իրադարձություններ, որ այսօր չէին կանոն շատ դեպքերում, հա, այսինքն չի կարելի նույն ցեղասպանությունը տեսնել միայն Հայաստան-Թուրքիա խնդրի տարածքի մեջ, հա, եւ այստեղ ժամանակների մասով, թե ինչ իրադարձ, որովհետեւ իրադարձություններից ելնելով էինք մենք որոշակի ժամանակագրական ճակերտների մեջ դնում այդ պարբերացումը, եւ պարբերացման հիմնական խնդիրը հենց դա էր, որ հասկանանք, թե այսօր ի վերջապես մենք ունենք հին շրջան, հնագույն շրջան, որն է դա, երբ ենք սկսում դա, իբրև ազգ, ընդհանրապես ուր ենք հասնում, դա քրիստոնեության հետ կապ ունի, որ անցնում ենք միջնադար, թե կապ չունի, թե ուրիշ այլ իրադարձությունների հետ, այս ամեն ինչը նաև հետո պետք է բերեն լուրջ փոփոխությունների նույն դասագրքերի մեջ, եւ այս աշխատանքները արդեն սկսված են, ու զուգահեռաբար պետք է նշեմ, որ կոնկրետ փորձ է կատարվելու աշխատել նաև ուսուցիչների հետ այս մասով, հասկանալու համար նրանց մասնագիտական որակների բարձրացումը կազմակերպելու դասակետից, որտեղ գործ ունենք մի երևույթի հետ, որ միանշանակ կրթանախարարությունը, գիտության նախարարությունը ապահովում է այդ մասնագիտական մեթոդական վերապատրաստումները, բայց սրա հետ մեկտեղ մենք պետք է ապահովենք գիտական նորությունների տեղ հասնելու խնդիրը, որը գրեթե չկա։ Սփյուռքի հետ ինչ աշխատանք է տարվում, հայկական վարժարանների կրթօջախների հետ ուղղորդված կոնկրետ աշխատանք տարվում է։ Սփյուռքի հետ ուղղորդված աշխատանքներ տարվում են տարբեր ձևաչափերում, թե ցեղասպանության մասին է խոսքը։ Ցեղասպանությունը նեղ իմաստով, լայն իմաստով պատմագիտությունը, եթե վերցնենք, բնականաբար աշխատանքներ տարվում են։ Օրինակ մենք կոնկրետ փորձում ենք համասանի ձևաչափով, եթե խոսեմ, մասնակից լինել, աջակից լինել այն բոլոր միջոցառումներին, որոնք Սփյուռքի մեր գործընկեր կառույցների կողմից իրականացվում են, եւ դրան մասնագիտական որակական շեղարշավորտ ենք, որտեղ շատ դեպքերում
դիլետանտական, չասեմ, բայց ոչ մասնագիտական այսպիսի դասախոսությունների փորձեր, համայնքում սեփական ուժերով ինչ որ բան կազմակերպել է, միշտ չէ որ բերում է օտար երկրացիների կողմից ունկնդիր լինելու դեպքում, հա, անկալում որակի տեսակետից անկալում, եւ մենք այս բացը փորձում ենք լրացնել այցելություններ կազմակերպելով, համատեղ հրատարակություններ կազմակերպելով, շնորհանդեսների մակարդակով, օրինակ վերջին այդպիսի աշխատանքներից մեկը, որ շուտով լույս է տեսնելու, Հայոց ցեղասպանության անգլալեզու ատլասի կարտեզների ժողովածուի ստեղծումն է, որը հույս ունեմ, որ առաջիկայում մենք կունենանք շնորհանդեսի տեսքով Մոսկվայում, որտեղ համայնքի հետ կորցակցաբար ենք արել։ Պարոն Վանիսյան, տեսեք, վերջերս խոստումը ֆիլմը էկրաններ բարձրացավ եւ հոլիվուդյան աստղը ասում էր այն մասին, գլխավոր դերակատարը, որ առաջին անգամ է լսում Հայոց ցեղասպանության մասին։ Սա մեր բացթողումն է, թե այդպես պիտի լինի։ Մենք հասկանալի ենք խոսում, դուք նշում եք, թե ինչ է արվել եւ ոչ միայն դուք, այս խնդրով զբաղվող կառույցները այստեղ չունենք խնդիր։ Միանշանակ խնդիր ունենք։ Ես սկզբանե նշեցի, որ ոչ թե ճիշտ չենք աշխատում կամ ճիշտ չենք զբաղվում, մենք գործ ունենք մի իրավիճակի հետ, արտակ որ 70 տարի գրեթե լրացուն է եղել Հայաստանում այս խնդրով, հա, վերջի 25 տարվա մակարդակով 65-ից սկսել ենք աստիճանաբար բարձր, 65-ից մենք ներսում ենք սկսել ինչ-որ բան, բայց դա միայն ներսում, իսկ դրսում միայն սփյուրքը այն ինչպես որ կարողացել է տարբերակով, հա, որը լուրջ համակարգման կարիք է ունեցել, ավելին 65-ից մենք սկսել ենք այն մակարդակով, որ լավագույն դեպքում ամենալուրջ օտար երկրա հարթակները դա եղել է ռուսախոս հարթակները, և ամենա այսօրվա մեր ամենակարևոր բացթողումը մեր թարգմանչական դպրոցի նաև թոլության և խնդիրների պատճառ է հանդիսանում, որտեղ այսօր օտար երկրյա լսարանին օտար լեզվով մատչելի ընկալվող նյութի պակաս ունենք, և այս նյութի ուղղությամբ է, որ մենք պետք է աշխատենք։ Վառ օրինակներից մեկը, որ այսօր հայաստանյան գիտական հումանիտար դաշտի ընդհանրապես գիտական հանդեսներից դուք չեք կարողանալու գտնել մի քանի մեկից կամ գոնե ավել հանդես, որը միջազգային չափորոշիչներով ընդունված եւ միջազգային վարկանիշավորման բալեր ստացող լինի, ես խոսում դեռ գիտական հարթակի մասին, այս դեպքում մենք պետք է մտածենք այն գործիքարանները, որոնք եւ հասկանալի լեզով պետք է մատուցեն, եւ որ շատ ամենելի կարևոր է ձևաչափը ճիշտ ընտրվի, որովհետեւ կարծում եմ այստեղ նաեւ ազգային մշակույթների խնդիր կա, նույն բանը մեզ տալ եւ նույն ձևաչափով մտածել, որ անգլալեզու, ասենք ամերիկացին կամ եվրոպացին կամ ֆրանսալեզուն կհասկանա, այստեղ պետք է շատ լուրջ աշխատանք տանել։ Հաջորդի հարցեր կան, բայց սրանք կուղեմ արդեն մշակույթի նախարարին։ Հաղորդման վերջաբանն է, պարոն Վանիսյան, մի քանի բլից հարց։ Համեցեք։ Ինչ է ձեզ համար հայ լինելը։ Ինձ համար հայ լինելը նույնն է, ոնց որ մարդ լինելը, որովհետև ես մարդկային արժեքների շատ-շատեր տեսնում եմ իմ ազգային պատկանելության մեջ եւ փորձում եմ դրանք հնարավորինս ազատ եւ մաքուր պահել։ Ըստ ձեզ ո՞րն է մեր երկրի գլխավոր խնդիրը։ Իր արժը վստահելը։ Հայաստանի ո՞ր հատվածն է ձեզ համար սիրելի եւ ինչու։ Եթե անկեղծ ամբողջ Հայաստանը, ես ինքս Սյունիքից եմ ծնվել, բայց շատ եմ սիրում նաեւ Երևանը եւ շատ եմ սիրում նաեւ այն հայաստանյան ամենապարզ սովորական տեղերը, որտեղ լինում եմ, որտեղ հայրենիքի ընկալումը, ինչպես քիչ առաջ ասացի, հայի ընկալումը մարդու տեսակով, մարդ լինում ես, քեզ զգում ես քեզ մարդ, հենց քո հայրենիքի մեջ նաև, եւ չի կարելի ասել, սա սիրում եմ կամ չեմ կարող, նա չսիրել, որտեւ ամեն մեկը ոնց որ կտավի մեջ ամեն մի հատված իր գեղեցկությունն ունի։ Ինչից է ամենից շատ վախենում։ Ամենից շատ դավաճանությունից։ Շնորհակալ եմ։